Seit einer Woche steht das Territorium Armeniens bis in Jerewan und das ganze Territorium von Artsakh. Քաղաքական բաժնում է, որ շատ կարևոր է, որ տրվում է Շվեյցարիային, բայց ալավելի կարևոր բաժնումը այն է, մենք մեզ համհանդ ենք, այսինքն հայերն են, որ իրականության մեջ այս սուսերի միջոցով կարողանում են գտնել մի ձև զորակցություն, ներքին զորակցություն, ինչի մասին ես կարող եմ ասել, դա առաջին հերթականությունն է մեզ համար։ Բարեկամական խմբի դիրքորոշումը դա եղավ շատ կարևոր, զորակցությունը շատ մեծ համբավ ունեցավ, թե շվեյցարիական, թե հայկական մամուլի մեջ, և վստահ եմ նաև թրքական մամուլի, և ավելի ճիշտ թրքական քաղաքական օղակների մեջ, և հետո մեր կազմակերպության միջոցով դարացված հաղորդակցությունները, որոնք մամուլի վրա բավականս սկսան ազդել արդեն։ Ասեմ, այս վերջին երկու օրերի ընթացքին է, որ զարթոնգը և գիտակցությունը ավելցան։ Մեր կազմակերպությունը կենտրոնացած է շատ ավելի քաղաքական օղակների հետ հարաբերությունները գերդելու, և այդ ուղղությամբ բավականին կարևոր հաջողությունների հանդիսացել ենք։ Վստահ եղեք, որ մեր ունեցած գիտելիքները և փորձառությունները մենք տնելու ենք այդ օղակների մեջ, ուր որ այս պահուս սփյուռքը կարող է իրեն լավագույնը մատուցանել, որը հանրային գարզիքի զարթոնքն է և գիտակցությունն է, ինչ որ կվերաբերի մեր ճակատագիրին և մեր հագամարտության։ Եվ այդ ինչ որ մենք պետք է կարողանանք ընել հենց այս սկանդալի միջոցով, դա պետք է լինի ուղղակի ժողովրդին ոտքի կանգնեցնել, իրենց հասկացնել դալու համար, որ յուրաքանչյուր լուման, որ սոքարի բենզագալոնքաների տրամաբանակի մեջ գնում է, դա պիտի օգտագործվի մասայական ոչնչացման ռազմամթերք քնելու համար Ադրբայջանի կողմից։ Ես ևս մի անգամ ոչ եմ անում, ինչպես որ Գիրագիոր Ժնևում տեղի ունեցած քաղուտի ժողովի ադեն ես ասեցի, այս պահուս առաջին հերթին սփյուռքի ամենակարևոր հերթականությունը և նախապատմությունը Տրամփ հավաքելն է։ Կարող եմ ասել, որ արդեն համայնքը պատրաստ է, արդեն սկսել է հումանիտարական կետնի վրա Տրամփ հավաքել, և բավականին կարևոր արդյունքների է հասել։ Դու պիտի դիմանաս ու կանքուն մնաս, հակառակ դժնամուն պիտի շենանաս, մայր Հայաստանին պիտի միանաս, Արցախի դարպասն ես ամրոց քեզ աշեն։